Զինուժը հատուկ թողարկմամբ շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, մարտական թեժորվա և թիկունքի ամենօրյա աշխատանքի մասին նախ համառոտ։ Հակառակորդը շարունակում է հարձակման փորձերը, շարունակվում է նաև թշնամուն ոչնչացնելու հայկական առաքելությունը, օպերատիվ իրադրությունն Արցախում անփոփոխ է։ Նոյեմբերի 5-ը հայ հետախույզի օրն է, հատուկ ռեպորտաժ հատուկ նշանակության նվիրյալների մասին։ Եվ Զինուժի ռեպորտաժի գեղեցկուհին Արփի Բեկյանը սպասում է առաջնագիծ մեկնելու իր հերթին։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Մարտական իրադրությունն Արցախում ըստ էության անփոփոխ է։ Հակառակորդն այս օրերին դիվերսիոն ներթափանցման փորձեր է իրականացնում ռազմաճակատի հարավարևելյան ուղությամբ։ Այս դեպքում ադրբեջանական հատուկ ջոկատայինների ու ահաբեկիչների հիմնական նպատակը բերդաքաղաք Շուշին գրավելն է։ Ինչպես տեսնում եք, գիտեք եւ հետեւում եք, մեր Շուշին պաշտպանված է, հարձակումների իրականացնողներն էլ ջախջախված։ Հայրենական պատերազմի 40-րդ օրվա օպերատիվ դրությունը մեկ տեսաշարով։ Պատերազմական հերթական գիշերը ճակատային գծի բոլոր ուղություններում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է։ Թշնամական ուժերը առանձնակի ակտիվություն են դրսևորել արևելյան, հարավարևելյան ու հարավային ուղություններում։ Հակառակորդի գրոհային խմբերի ձեռնարկած բազմակի գրոհները կասեցվել են, պաշտպանության բանակը հետ է շպրտել հակառակորդին։ Թշնամին մարդկային ուժի և զինտեխնիկայի լուրջ կորուստներ կրելով փախուստի է դիմել։ Անցած գիշեր հակառակորդը երկու գրոհային խմբերի կազմով հարձակման փորձ է ձեռնարկել նաև հյուսիսային հատվածում։ Ադրբեջանա-թուրք ահաբեկչական օպերացիան անմիջապես ձախողվել է, Արցախի Զինուժը ոչնչացրել է դիվերսանտներին։ Առավոտյան թշնամին կրկին անցել է գրոհի զրահապատ մեքենաներով, հարձակումը կասեցվել է, հակառակորդը թողնելով մեկ զրահամեքենա, մեկ բեռնատար և դիակներ հետ է շպրտվել։ Խաղաղչի անցել գիշերը նաև Արցախի բնակավայրերում, թշնամական ուժերը նաև առավոտյան շարունակել են հրթիռահրետանային կրակով թիրախավորել Ստեփանակերտը և Շուշին։ Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստմնական է։ Զինուժի նկարահանող խումբը շարունակում է աշխատել հարավային բնագծերում, ներկայացնելով հայկական բանակի հերոս տղերքին և նրանց հերոսական կռիվների դրվագները։ Պատիվ ունենք զրուցելու Հայաստանի ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանի հետ, որը պատերազմի այս օրհասական օրերին մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ արիության համար Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվել է հայրենիքի շքանշանով։ Պարոն գնդապետը այս պահին էլ մարտական բնագծում է և իր ստորաբաժանման հետ շարունակում է անառիկ պահել հայրենիքի սահմանները։ Բարև ձեզ, պարոն գնդապետ։ Բարև ձեզ։ Պարոն գնդապետ, առաջին հարցս, որ անմիջապես կուզենայի տալ, իհարկե հաշվի առնելով ռազմական գաղտնիությունը և չբացելով որոշ փակագծեր, կցանկանայի ներկայացնեիք այն մարտական խնդիրը և այն հաջողությունը, որ ունեցել եք, իհարկե այնքանով, որքանով, որ ենթակա է հրապարակման։ Հիմնական խնդիրը եղել է ջախջախել հակառակորդին, թույլ չտալ հակառակորդի առաջ խաղացումը, ոչնչացնել կենդանի ուժը և զրահատեխնիկան, ինչպես նաև շարասյուները։
զորամասին հաջողվել է բարձր ցուցանիշներով ջախջախել հակառակորդի առաջշարժումը, ջախջախել հակառակորդի կենթանի ուժը, զրահատեխնիկան եւ ավտոշարասուները։ Զորամասը ամբողջ հրետանու խմբավորմամբ ներգրավել է այդ գործողություններին, ջախջախելով հակառակորդի հրետանային, ականանետային եւ ռեակտիվ մարտկոցները, ինչը մեծ ազդեցություն է ունեցել, որպիսի մեր հետևակը կարողանա լիարժեք մարտվարի, ինչպես նաև թույլ չենք տվել հակառակորդին առաջարժումը խորքից։ Պարոն գնդապետ, ինչ է փոխվել ձեր կյանքում, ձեր ծառայության մեջ ազգային հերոսի կոչման արժանանալուց հետո։ Սա իմ կոչումը չի, սա ինձ չի, այլ իմ զորամասի, իմ ընդհանուր անձնակազմի ձեռք բերված հաջողություններն է, որը որ մենք վաստակել ենք ընդհանուր կոլեկտիվով, համախմբված մեր կոլեկտիվի ընդհանուր կազմով, դա բոլորինս է։ Հետևելով մարտական գործողությունների ընթացքին, որոնք մինչև օրս շարունակվում են, ինչ է կարծում, ինչպես է գործում մեր անձնակազմը առաջնագծի բոլոր ուղություններով եւ որն է մեր զորքի հաջողության բանալին։ Մեր հաջողության գաղտնիքը կայանում է նրանում, որ մեր մարտական ոգին բարձր է, մենք պատրաստ ենք ջախջախելու հակառակորդին եւ ես իմ անձնակազմը բոլորս պարտավոր ենք հաղթելու ու հաղթելու ենք։ Համոզված լինեմ բոլորը, որ հայկական բանակը հզոր է, ամուր է, կանգուն է եւ պատրաստ է իր արչեւ դրված բոլոր խնդիրները կատարելու։ Պարոն գնդապետ, որպես հրամանատար ինչպես եք քաջալերում ձեր զինվորներին։ Անձնակազմի շրջանում տարվում է աշխատանքներ, որպիսի անձնակազմը լինեն միասնական, օգնեն մեկը մյուսին։ Իմ ամենամեծ խորհուրդը, որ եղել է անձնակազմի շրջանում, լինել անվտանգ, լինել թաքստոցներում, մշտապես հոգ տանել անձնակազմին, որպիսի հակառակորդի ակտիվ կրակոցներից լինեն պաշտպանված եւ անվտանգ։ Որպես ազգային հերոս ինչ չիրագործված նպատակներ ունեք եւ որոնք են առաջիկա անելիքները։ Առաջիկա անելիքները ու մեր նպատակները դա այն է, որտեղ ունեցել ենք մենք նահանջ, պետք է մենք ամեն ինչ անենք, որպիսի հետ վերադարձնենք այդ նահանջված տարածքները, հասնենք մեր խրամատներին, որտեղից որ մենք հետ ենք եկել եւ ինչու՞ չէ նաեւ առաջ շարժվել դեպի հակառակորդի տարածքները, նոր տարածքներ։ Եվ վերջում ինչ կարևոր ուղերձ ունի ազգային հերոսը մեր հայրենակիցներին։ Մեր հայրենակիցներին իմ ուղերձն եմ հղում, որպիսի բոլորս միասնական, միանանք, համախմբվենք, պայքարենք հակառակորդի դեմ եւ հասնենք հաղթանակի։ Մենք հաղթելու ենք, մենք պարտվելու իրավունք չունենք, մեր ազգը ոչ մի անգամ չի պարտվել։ Հակառակորդը պետք է հասկանա, որ ինքը չի կարա հաղթի մեզ, մեր հային, քանի որ մենք հզոր ենք, մենք ամուր ենք, մենք ունենք հզոր, անպարտելի բանակ, պետք է հակառակորդը համոզված լինի, վստահ լինի, որ ինքը չի կարալու իրագործի իր ծրագրերը պատերազմի միջոցով։ Հայը միշտ եղել է, մնում է, կա ու մնալու է։ Շնորհակալություն, պարոն գնդապետ։ Միշտ այս էս պայելու եք, ոնց որ հիմա։ Հատկապես հարավային ուղությամբ մինչև այսօր էլ հիմա էլ թշնամու հանդեպ անուրոնալի գերազանցությամբ են գործում հատկապես հայկական բանակի հատուկ նշանակության խմբերը։ Եվ իրենց նվիրված օրն էլ հետախույզները պսակել են եւս մեկ սխրանքով հերթական հաղթանակով։
Նրանց մի մասը վերադարձել է կարճատև հանգստի եւ հենց սա էլ լավագույն հնարավորությունն է նրանց հետ զրուցելու, նրանց ներկայացնելու ու եւս մեկ անգամ արժանին մատուցելու։ Հակառակորդի շարքերում ահուսարսապ տարածող մեր հերոսների մասին հասկանալի պատճառներով կխոսենք առանց մանրամասների։ Մեկամյա զավակից կարոտն առնող մեր հերոսուհին օրեր առաջ է վերադարձել մարտադաշտից, որտեղ իբրև հետախուզական խմբի հրամանատար է տեղակալ պատերազմի առաջին իսկ օրվանից կռիվ է տվել թշնամուն դեմ։ Երեխայից հեռու գտնվելը ամենադժվարներ իմ համար։ Այդպես վայրկյան չկա, որ իր մասին չմտածեմ։ Շատ, շատ էի կարոտում։ Իր խնդալը, դաժե լացելը, շատ մեկ-մեկ էի զանգում, մի անգամ հեռախոսը տվեցին, որ իր ձենը լսեմ, սկսեց լացել, ավելի շատ նեղվեցի ու սկսեցի ընդհանրապես չզանգել։ Ենթականների հետ հատուկ գործողություններ իրականացրած մեր հերոսուհին ցավով է նկատում։ Պատերազմի պատճառով ոչ ինքը, ոչ էլ մեկալ ուղությունում մարտնչած զինվորական ամուսինը ներկա չեն եղել որդու առաջին տարեդարձին։ Փոխարենը երկուսն էլ գիտակցել են, կռվում են նախ եւ առաջ իրենց զավակի ապահով ապագայի համար։ Առաջին հերթին մեր երեխաների համար ենք ամեն ինչ անում, որ իրենք վաղը պատերազմ չտեսնեն, ինչպես մենք, որովհետև գիտակցում ենք, որ եթե մենք հիմա ոչ մի բան չանենք, վաղը կլինի ավելի վատ, քան թե այսօր։ Հասկանալի պատճառներով իր և ենթականների արածի մասին չբարձրաձայնող հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկը խոստովանում է, միայն Աստծուն է հայտնի, թե ինչի միջով են անցել անցած մեկ ամսվա ընթացքում, սակայն երբեք չեն հուսալքվել, հավաքել են ուժերն ու նորից ու նորից բռնվել մարտի։ Մեզ թվում էր, որ արդեն հետ չեն գա։ Մի պահ, երբ որ Ջաբրայելում էինք, մեզ իրոք թվում էր, որ դա վերջին պահն է ու ամեն գրադի խփելուց մտածում էինք վերջին վայրկյանն է, որ ապրում ենք։ Միշտ ասում էի, նյուվել ես երեխում չեմ տենը, չեմ գրկի, հետո ես մի վայրկյան ասում էր, որ չէ, հլը որ ապրում ենք։ Պատերազմի դաշտում մեկ ամիս կյանքի ու մահվան կռիվ տված մեր հերոսուհին անկեղծանում է, այս ընթացքում մեկ անգամ չէ, որ զգացել է ավատքի և դրա խորհրդանիշ պահապան խաչի զորությունը։ Երբեք վրիսը չէի հանում, միշտ վզիս էր, ոնց որ միշտ ուժ էր տալիս այդ խաչի ինձ։ Եվ այս պատերազմից մնացած հուշը։ Եվ այս պատերազմից ծանպայման եսի ամենամեծ հուշն այս պատերազմից, որ բերել եմ պատերազմի դաշտից։ Հետախուզական խմբի փոխհրամանատարը միայն օրեր առաջ է վերադարձել առաջնագծից, հանդիպել է վիրավոր ամուսնուն և կրկին գիրկն է առել իր զավակին։ Մի ամիս հետո, երբ որ եկանք տուն, ես ու ամուսինս մտանք, երեխա մեզ ընդհանրապես չճանաչեց, հետո սկզբից նայեց, զարմացավ, մտածեց, միթե եկել են տուն, վերադարձել են։ Այդքան լարվածությունից հետո իրար հետ նորից հանդիպելը, ընտանիքով հանդիպելը ամեն ինչ էր։ Այնուամենայնիվ մեր հերոսուհին շեշտում է, կարոտն էլ չառած, կարճ ժամանակից ինքն ու ամուսինը կրկին մեկնելու են առաջնագիծ, դա է պահանջում իր զավակի ապահով ապագան, դա են պարտադրում զոհված զինակիցների մասին հուշերը։ Ոնց որ ես իմ գործը կիսատ եմ թողել ու վերադարձել եմ, նույնն էլ ամուսինս վիրավորը, հիմա ապաքինվի, նորից ուզում է վերադառնա։ Մենք երբեք կիսատ գործը անավարտ չենք թողնում։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Ռազմական և ընկեր մարտական, մինչև վերջ նվիրված հայրենքին։ Կյանքը քո մի գաղտնիք ու սպասող ընտանիք, և երբեք չես պատմի սխրանքները։ Մասն հայրենյաց առանց փառք իրավունքի, և հանուն անմահ հերոսների հիշատակի, ազգի փառքի ու հավատքի։ Վասն հայրենյաց հանուն կյանքի իրավունքի,
թշնամուն, թիկունքում զոր գիշեր դու քարթում, անանուն և անդեմ հերոսներ, ձեզ ոչ ոք չի տեսնում, մահնեք դու կան տեսում, ու երկիրն է խաղաղ ձեր պատիվը. Վասն հայրենյաց առանց փառքի իրավունքի, և հանուն անմահ հերոսների հիշատակի. Ազգի փառքի ու հավատքի, վասն հայրենյաց հանուն կյանքի իրավունքի. Դուք ճամփա եք հարթում, միշտ հաղթում եք մարդում, ձեր սխրանքն առասպել է դառնում. Հետախույզ ռազմական, հետախույզ մեկ անգամ, և այդ միշտ ընտանիք մարդական. Հայրենյաց առանց փառքի իրավունքի, և հանուն անմահ հերոսների հիշատակի. Ազգի փառքի ու հավատքի, վասն հայրենյաց հանուն կյանքի իրավունքի. Զինուժն այս օրերին շարունակում է ներկայացնել մեր շարքերում ապրող հերոս տղաներին, որոնք աչքի են ընկնում նաև թիկունքում, անկախ սեռից, գտնվելու վայրից, այս դեպքում տարիքից։ Ռեպորտաժը 11-ամյա մեր հայրենակցի մասին է, որ նորհասական պահին կարողացել է տեղափոխել ընտանիքն ու անվտանգ վայր հասցնել։ Եկեք ծանոթանանք Աշոտ, Դավիթ, Ամաչկոտ Նանեն ու նրանց մայրիկը, Տիկին Զմրուխտ է։ Սահմանին կռվող սպայի այս փոքրիկ ընտանիքի համար պատերազմը սկսվեց սեպտեմբերի 27-ի վաղարավության, երբ մեկը մյուս հետևից մահաբեր արկերը սկսեցին թափվել սպայական զինավանի շենքերի վրա։ Որ երկրորդ հարվածը եղավ ճանապարհի վրա, հենց մեզանից մի քիչ վերև շենքից, տղաներին հանեցի քնից, ասեցի հելեք հագնվեք, կրակում են։ Դե իրենք սովոր են այդ տագնապային, արագ հագնվեցին, ես դրան զուգահեռ զանգեցի ամուսնուս, ասեցի ինչ ա կատարվում, ասեց Աշոտիկին ասա, թող ավտոն քշի, դուրս եկեք շատ արագ։ Շտապ արտնասնելով երեխաներին, Տիկին Զմրուխտը անցնում է հարևանների բնակարաններով, բոլորին իջեցնելով և տեղավորելով ամուսնու մեքենայում։ Մերին էր իր երեք տղան, հետո իջա Վերան հղի էր 8-րդ ամսուն, տղան էլ առաջին դասարան, վախից կծկվել էին Պոլին, դե ոչ մեկ ամուսինը, բոլորիս ամուսիններն էլ այնտեղ էին։ Վերային հետո ասեց Անուշնել, Անուշնել էլի երկրորդ հարկներ նոր էր երեխա ունեցել, մեծնել մի տարեկան էր, Անուշին էլի չացրեցինք, երևի անկախ մեզանից ըտենց այդքանս բոլորս տեղավորվեցինք ավտոյի մեջ ու շարժվեցինք։ 4 մեծ ասակներին և 9 երեխաններին հրետակոցվող զինավանից դուրս բերելու առաքելությունը ակամա ստանձնում է 11-ամյա Աշոտը։ Ասում է, կանխատեսելով իրադարձությունների զարգացման նման հնարավորությունը, հայրը դեռևս 3 տարի առաջ էր իրեն մեքենավարել ու ստանել։ Մի բան կա, որ չեմ ուրանա, այն որ սկսում էին կրակել ավտոին, պատրոնների այդ ուժեղ ձեները լսվում է։ Անդա տակաժներից մեջ այդ ձեները։ Անընդհատ ձայներ էր, անընդհատ պայթյուններ էր, կարևորը ինքը չշփոթվեց, շատ ինքնավստահ էր քշում, մինչև հիմա ես էլ եմ զարմացած, որովհետև մանավանդ հետև նստածների մոտ ահավոր մեծ պանիկա էր, խուճապ էր բոլորի մոտ։ Հրետակոցության ներքո Արցախից մինչև Հայաստանի սահմանագոտի մեքենան վարած 11-ամյա Աշոտը անկեղծանում է, երբեք չի մոռանա այդ օրն ու ճանապարհի ամեն մի ոլորանը։ Վախում էի թեթև մեջ, որ կարող է կրակեն ավտոին, որովհետև գնում ենք այդ ձեները շատ մոտիկից, ոնց որ փուլի մոտով կրակեն ավտոին։ Ռմբակոծում էին ավտոկար, որ տարակցրել էին ավտոկար, կրակել են վրեն, հազիվ փախելա, բայց մեր ավտոին չէին կպել։ Զգույշ եղի, անընդհատ ասում են զգույշ, կամաց քշի, հետո որ սկսեցին կրակելը, սկսեցին ասելը արագ քշի։ Մեծ փորձանքից ենք բրծել,
ու իր շնորհիվ, իր այդ ինքնավստահության, որովհետև այդ ընթացքում շատ ավտոներ էին գալիս անցնում, կրակած, ապակիները թափած, շատ անկանոն էին քշում, բայց մեր իր մեջ ընդհանրապես տագնապ, վախ չի եղել, շատ ինքնավստահ քշելը։ Ինչ վերաբերում է պատերազմի ավարտին ու իրենց փոքրիկ ընտանիքի ապագա պլաններին, ապա Արցախում կռվող հորից հեռու Պեդիում ժամանակավոր ապաստան գտած Սարգսյաններն ասում են, անհապեր սպասում են ախտանակի օրվան, երբ կվերադառնան հարազատ Զինվան, կգրկեն հորն ու նորից կապրեն ազատ ու անկախ Արցախում։ Հա, ես շատ եմ ուզում գնամ։ Դե որտեղ այնտեղ ես այնտեղի բնությունը շատ եմ սիրում, այնտեղի մաքուր օդը, այնտեղ երեխեք հետ ես շատ շատ մոտիկ եմ, մենք երեխեքով ամեն օր եթում ենք անտառները մի հավաքելու պոպոկ, իսկ ստեղ չկա։ Ես հենց հիմա էլ կվերադառնամ այնտեղ, որ հնարավորություն լինի, ես էլ երեխաներս էլ, վաղ ընդհանրապես չկա մեջները, ու մենակ մենք չէ, այդ ավտոյի մեջ բոլորը ով կա, մինչև հիմա բոլորը հենց մեր այդ ամբողջ շենքի աղջիկներով կապի մեջ ենք, անհամբեր սպասում ենք երկար սպասված հաղթանակի օրվան, որ հետ գնանք։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Եվ մեր օրերի գեղեցկուհի կամավորի մասին օրեր առաջ Զինուժը ներկայացրել էր մարտական պատրաստություն անցնող խմբերից մեկին։ Համացանցում տարածվող այս տեսանյութից լայն արձագանք գտավ հատկապես հայուհիներից մեկը՝ դիմահարդարման պատերազմի պատրաստվողը։ Արփին առայժմ շարունակում է մարզումները, կմեկնի առաջնագիծ, երբ հրաման ստանա։ Համացանցի վերջին օրերի մարտական գեղեցկուհին է ավելի ստույգ նրանցից մեկը, որ Զինուժի օբյեկտիվից հայտնվեց բազմաթիվ օգտատերերի ուշադրության կենտրոնում, հայ աղջիկը դիմահարդարման պատերազմ է գնում։ Սիրո խոստովանություններից մինչև անվտանգ ծառայություն և հաղթական օրեր առաջնագծում նրան ճանաչողներից շատ անծանոթներն էին գրում լուսանկարը տարածում։ Արփի Բեկյանն է մանկավարժ պարուսուցիչը։ Մինչև պատերազմը մարզիչ էր, մարտական գործողությունների մասին լսելուն պես զինվորագրվեց, շարք կանգնեց։ Իմացել եմ ընկերներից միջոցով, երևի հաջորդ օրը միանգամից եկել գրանցվել եմ։ Գրանցումից էլ ամեն ինչ սկսվել է, սովորել են կռվել ու հաղթել, ընդ որում ոչ միայն ֆիզիկապես է կոփվել, այլև հոգեպես, անկախ ամեն ինչից, հարդարված ու նույն ժամանակ սառնասրտորեն է պատժելու ահաբեկիչներին։ 10-11 օրա գալիս եմ, սովորել ենք առաջի բուժօգնություն, տակտիկա, հոգեբաններն են մեր հետ աշխատում, ալպինիզմի դասեր ենք ունենում, զենքին ենք ծանոթանում։ Պատրաստ է առաջադրանքը կատարել անկախ եղանակից ու գտնվելու վայրից, հարթավայրում էլ հաջողության կհասնի, լեռներում էլ, անտառներում էլ։ Ծանոթանում ենք, թե ինչպես կարող ենք ինչ-որ պատասպարվել, որտեղ կարող ենք, ոնց կարող ենք ինքներս սարքել։ Առաջին բուժօգնություն ենք սովորել, արունահոսություն կանգնացնելու հետ կապված։ Արփի առաջարկն է հենց պատերազմը որպես մեկնակետ համարել ու զինվորագրել աղջիկներին, հաղթանակից հետո էլ գեղեցիկ կեսի զորախումբ ստեղծել, որ իրենք էլ զենք բռնել սովորեն ու տղաների կողքին կանգնեն։ Հիմա ես կարծում եմ, որ շատ լավ հնարավորություն է, ու լավը չակերտավոր, որ բոլորս պատրաստված լինենք, ու կարծում եմ պետք չի տարանջատել այս պարագայում աղջիկներին։ Երեք, շոգ։ Այս օրերին Արփիի լուսանկարը նաև Հակառակորդն է տեսել, ներկայացրել է որպես ահաբեկչուհի հայկական բանակի վարձկան դիպուկահարուհի։ Մեկնաբանության կարիք չկա, Արփին ժպիտով է լսում ու ծիծաղով է արձագանքում Հակառակորդի զառանցանքներին։ Չեմ ուզում մեկնաբանեմ, ուղղակի հերթական, ինչ ասեմ, ծիծաղալիա, ուղղակի ծիծաղալիա։ Պատերազմը կավարտվի հայի հաղթանակով, հայրենիքի պաշտպանությամբ, Արփին ու մյուսները վստահ են, այդ ժամանակ էլ շարքային Բեկյանը կցուցադրի իր բուն մասնագիտական հմտությունները, բայց արդեն առաջնագծում խրամատում։ Հաղթանակի օրը միասին քոչարի կպարենք։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Սա Զինուժի հերթական հատուկ թողարկումն էր։ Հետևեք մեզ և վստահ եղեք անկախ Հակառակորդի չդադարող հարձակումներից, մենք հաղթելու ենք։